Ավտոմեքենաների պարտադ իրապահովագրության վերաբերյալ մանրամասներին ոչ բոլոր վարորդներն են տեղյակ, ոմանք էլ թերահավատորեն են մոտենում գործընթացին։ Համենայն դեպս դա պարզ դարձավ փողոցում անցկացված հարցումներից։ Դե եթե պետությունը նորմալ սարքի, թող սարքի, եթե ասենք փողը կվճարի, մեր արհեստավորը թող սարքի։ Ոնց ես մեքենան խփեցի, հա, դիմացին իրեն մենակ սարքը։ Ի մեքենան ես եմ սարքում։ Եթե չեք ապահովագրել ձեր հա։ Երկկողմանի ապահովություն դեր։ Դե ուրեմն թող երկկողմանի անեմ։ Դե քանի մենք Հայաստանում ենք ապրում, հայ ենք, այդ քաշքշուկը ինձ թվում է կլինի ու կշարունակվի, դաժե կստեղծվի նոր քաշքշուկներ, ավելնոր գլխացավանքներ, որտեղ մենք ապրում ենք Հայաստանում։ Սիլ Ինշուրանս ապահովագրական ընկերությունը, որը ավտոմեքենաների պարտադիր ապահովագրություն իրականացնող 8 ընկերություններից մեկն է, հոկտեմբերի 18-ից սկսել է ավտոմեքենաների ապահովագրության գործընթացը։ Ընկերության գործադիր տնօրեն Հայկ Բաղրամյանի խոսքով, այս փուլում վարորդներն իրենց դիմում են ավելի շատ պայմաններին ծանոթանալու նպատակով։ Հիմա էլ բավականին շատ հաճախորդներ կան, որ արդեն իսկ կնքում են պայմանագրեր։ Եթե տեղի ունենում ավտովթար եւ մեքենան ճանաչվում է, մեքենայի վարորդը ճանաչվում է մեղավոր, ապա այս ապահովագրությամբ ծածկվում է իր կողմից դիմացինին հասցրված վնասները, այլ ոչ թե հենց ինքը իր մեքենան։ Իդեպ, բացի պարտադիրից, վարորդը կամավոր կարող է նաև օգտվել ապահովագրության այնպիսի տեսակից, երբ փոխհատուցում են ստանում պատահարի բոլոր մասնակիցները։ Նման պայմանագրի գինը տատանվում է ավտոմեքենայի շուկայական արժեքի 1-2%-ից 3% միջև։ Ապահովագրական ընկերության ղեկավարի խոսքով, պարտադիր ապահովագրության դեպքում վնասի փոխհատուցման մասով կան որոշակի սահմանափակումներ։ 1.500.000 դրամ գույքային վնասների պարագայում է, 3.000.000 դրամ մամնական և կյանքին առողջությանը հասցրված վնասների պարագայում է, ընդհանուր առմամբ 3 անձի հաշվարկով յուրաքանչյուրին 3.000.000։ Ավտոմեքենայի վնասի փոխհատուցման գումարի չափը որոշելու են փորձագետները։ Եթե հաճախորդի կողմից որոշվում է դրամային հատուցումը, գումարային հատուցում ստանալը, այդ պարագայում կան փորձագետներ, այո, հենց ընկերության աշխատակիցները, կան նաև անկախ փորձագետներ, որոնք որակավորում են ստանում բյուրոյի մոտ մեր աշխատակիցները նույնպես, եւ այդ փորձագետները իրավունք են ունենում գնահատել այդ վնասի չափը։ Իսկ որ դեպքում վթարից տուժած կողմը չի կարող փոխհատուցում ստանալ։ Օրինակի համար, եթե մեքենան վարվել է ոչ ցավ վիճակում գտնվող վարորդը, կամ լիազոր համապատասխան լիազոր վարորդը չի եղել ղեկին, տուժող կողմը միևնույն է ստանում է իր հատուցումը, որովհետեւ տուժողը պատասխանատու չի կրում իրեն խփած մեքենայի, այո, իրեն վնաս պատճառած անձի գործողություններից, բայց այդ անձը համապատասխան պատասխանություն է կրում, մասնավորապես իրենից այդ հատուցումները ետ են գնացվում։ Վթարի մեղավորին ու անմեղին որոշելուց հետո փոխհատուցման գործընթացը 2-3 օրից ավելի չի տևի, կարծում է Seal Insurance-ի գործադիր տնօրենը։ Հայաստանի ավտոապահովագրողների բյուրոյի գործադիր տնօրեն Վահան Ավետիսյանի խոսքով, պարտադիր ապահովագրության պայմանագրեր պետք է ունենան Հայաստանում գրանցված բոլոր ավտոմեքենաները։ Համապատասխանաբար, եթե չպիտի շահագործի այդ տվյալ ավտոտրանսպորտային միջոցը, կարիք կա այն ուղղակի հաշվառումից ժամանակավոր հանելու։ Բացի այդ, պարտադիր ապահովագրության են ենթակա նաև Հայաստան մուտք գործած այլ երկրներում գրանցված ավտոմեքենաները։ Ավետիսյանի հավաստմամբ ամեն ինչ անելու են հնարավորինս բացառելու մեքենայությունները։ Թեև ավտոմեքենաների պարտադիր ապահովագրության գործընթացը սկսվել է հոկտեմբերի 18-ին, այդուհանդերձ կնքված պայմանագրերը գործելու են հունվարի 1-ից, իսկ գործող պայմանագրերը պետք է վաղաժամկետ դադարեցվեն ու դրանց փոխարեն կնքվեն պարտադիր ապահովագրության պայմանագրեր։